Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում բարևի ես եմ հաղորդաշարն եմ։ Հարմարավետ տեղավորվեք և միացեք մեր զրույցին։ Այսօր զրուցելու ենք հաղորդավար Էրիկ Անթարանյանի և նրա կնոջ Իզաբելա Մանասարյանի հետ։ Միացեք։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և ձեր ժամանակից մեզ հատկացնելու։ Կուզեմ զրույցն սկսենք գնահատականից։ Փորձենք գնահատել այն ոլորտը, որում դրսևորվում եք, և հատկապես կուզեմ Էրիկի աշխատանքային միջավայրի գնահատականը տալ, քանի որ 98 թվականից, եթե չեմ սխալվում, այս ոլորտում եք և բոլորովին այլ սերնդի հետ առնչվելու, շփվելու, հանդիպելու և փոխառնման հնարավորություն եք ունեցել, թե գիտելիքների, թե աշխատանքային գործառնական փորձի։ Եթե համատական անցկացնեք, միջավայրը տվել է հնարավորություն այսօր ավելի մրցակցային և ավելի խաղաղ լինելու, թե ունենք կորուստներ։ Չէ, իրականում ամեն նախբար երեկո, շնորհակալություն իսկապես հրավերի համար։ Գիտեք, ամեն դեպքում կարող եմ ասել, որ յուրաքանչյուր ժամանակաշրջան իր համապատասխան կրթությունը տվեց։ Այսօր կարելի է գրանցել, որ 2000-ականների տվածը ամեն դեպքում ես իմ ուսերին կրում եմ և կարողանում եմ դա իրացնել արդեն տասականներից այս կողմ, այսինքն 2014, 15, 16 թվականներին, յուրաքանչյուր տարի ավելանում է ինչ-որ մի բան։ Ավելին ասեմ, վերջերս մի հետաքրքիր նախաձեռնությամբ մեր ավագ գործընկերներից մեկը Մորատորդյանը, ով բազում տարիներ աշխատում է հեռուստատեսությունում, այն ժամանակ Հայաստանի պետական հեռուստատեսություն, հետո արդեն առաջին ալիք և այլն, մի հետաքրքիր նախաձեռնությամբ է հանդես եկել և առավոտ լուսոյի շրջանակներում, որը հիմա վարում եմ ես, մենք պարբերաբար անդրադառնում ենք արխիվին։ Իսկ սա իմ, ձեր, մյուս հեռուստաընկերությունների արխիվն է, քանի որ շատերն են սերել Հայաստանի միակ պետական հեռուստաալիքից, հա, և այնտեղ տեսնում ենք հեռուստադեմքերի, հեռուստահաղորդումների փոքրիկ դրվագներ, որոնք թվում է թե մոռացված պետք է լինեն, և երբեմն կադրեր, որոնք եթեր դուրս էլ չեն եկել։ Օրինակ, առաջին բանը, ինչ մեզ Մարատ Օրձյանը հրամցրեց, դա Լևոն Շարաֆյանի ծննդյան 50-ամյակի կապակցությամբ ինքը հայտնի օպերատոր Բորիկ Պետրոսյանը, առաջին օպերատորներից Սուրեն Ռշտունին, որին բոլորը նույնպես ճանաչում են, արվեստի վաստակավոր գործիչ, գնում են Լևոն Շարաֆյանեն տուն 50-ամյակի արթիվ, սուրճ խմելու, ուղղակի առավոտյան։ Դուրս եկում է, ներս է մտնում Մարտին Վարդազարյանը երկու դույլով, դատակ, ու սկսում Լևոն Շարաֆյանի կնոջ հետ խոսել։ Բա գիտես, ջուրը կտրել են, նասոսը չկա։ Ու հետո, վայ, տղերք, ստեղ եք, այս սյոմկա են անում, արա շարավ մի հատ ասեր, ու զրույց է գնաց, պատկերացնում եք, այս մեծ հարստությունը, այսօր Մարատ Օրձյանը, իմ գործընկերը, շատ ժամանակակի ձևով, այն ինչ տեղի ունեցել 20-25-30 տարի առաջ, այսօր կարողանում են ներկայացնել, և մենք նայում ենք բոլորս ու հասկանում ենք, որ սա դեռ արդիական է, դեռ նայվող է, դրա համար ասել, որ ինչ-որ ժամանակաշրջանների անցում կա, չէ, ուղղակի այս 18-19 տարիներ ինձ իսկապես տվել են ահագին բան։ Շատ հետաքրքիր կետեր և կարևոր օղակներ նշեցիք, բայց դրանց անդրադարձը կիսախորհրդային կրթություն և կերտված, կստատված փաստորեն մարդկանց կողմից է իրականացվել։ Ինձ հետաքրքիր էր կադրային առումով, տեխնիկական զարգացումը նկատելի է բոլորիս համար, ներդրումների ավելացումը նկատելի է բոլորիս համար, հնարավորությունների լայնացումը նկատելի է կադրերի ընտրության առումով, այդ մրցակցայինությունը պահպանվում է թե ոչ, ավելի լրջմիտ մոտեցում կա թե ոչ, որոշակիորեն ընտրության հավանականություն և հնարավորություն կա թե ոչ։ Այսինքն դուք ձեզ հարմարավետ եք զգում ձեր գործընկերների հետ, ավելի… Ես հասկանում եմ, չեք ասում, տեսեք, այսօր մենք նշում ենք մայրենի օրը, հայերեն լեզվի մասին չէ, հայոց լեզվի մասին չէ խոսքը, ուզբեկները իրենց մայրենի օրն են նշում, մենք մեր մայրենի օրն ենք նշում։ Նախկինում հաղորդավարները ընդհանրապես բոլորը շատ ավելի էսթետիկ ու ավելի հարգանքով ու ավելի նուրբ էին վերաբերում հեռուստաէկրանին։ Հեռուստաընկերությունների, մասնավոր հեռուստաընկերությունների բացմանը զուգահեռ նաև մրցակցությունը ավելացավ, որ ինչ-որտեղ նաև բերեց վազք։ Վազքի արդյունքում արդեն ուզես թե չուզես, երբեմն ինչ-որ բաներ կարող են նաև սայթաքել, կորել արանքից, բայց ամեն դեպքում փորձում ենք այսօր ես էլ, դուք էլ, բոլորը հեռուստատեսության նաև բեկի աշխատողները, այսինքն ետնամասում աշխատողները, նույն Իզաբելան, այսինքն շատ հեռու չի այս ոլորտից, մենք փորձում ենք հնարավորինս հարգանքով վերաբերվել,
այդ երկնագույն էկրան կոչեցյալին, որն արդեն վաղուց երկնագույն չէ, այլ գունեղ է շատ ավելի։ Որովհետև չմոռանանք ամեն դեպքում, որ էկրանը ունի մի նշանակություն, կրթական։ Եվ եթե մենք սա կարողանում ենք, բայց ես կարծում եմ այսօր գոնե այն տեղը, որտեղ ես աշխատում եմ, եւ գոնե այն եթերային ժամանակահատվածը, որ հատկացված է ինձ, ես կարողանում եմ դա մաքսիմալ օգտագործել դրա համար։ Այլ կերպ չեմ կարող աշխատել։ Հենց հասկանամ, որ ինչ որ մի բան չեմ տալիս կամ ասելիք չունեմ, ավելի լավ է հեռանալ կես ժամ շուտ, քան 5 րոպե ուշ։ Սա կարևոր նախապայմաններից մեկն է իմ աշխատանքի։ Ես համամիտ եմ, պարզապես դուք կարող եք ասելիք ունենալ, փոխանցելու նյութ ունենալ եւ ունենալ նաեւ ստեղծագործական զարգացող ճիղ, բայց այդ ամենը պետք չլինի ներկայիս գործող իրականությանն ու ոլորտին։ Այդ դեպքում ուրեմն դու ճիշտ կադր ես։ Բացատրեմ ինչ, որովհետեւ եթե դու դեռ որոշել ես մնալ այս ոլորտում, ուրեմն դու յուրաքանչյուր սերնդին, յուրաքանչյուր ժամանակահատվածում ապրող մարդկանց պետք է ունենաս ասելիք, եւ եթե չունես ասելիք, դա խնդիրը փնտրիր քո մեջ, ոչ թե սերնդի, որը չի կարող անցնել, ոչ, ուրեմն դու իրեն անհրաժեշտ է, իր ժամանակաշրջանին հետաքրքրող անհրաժեշտ է, եւ դա է քո գործը։ Այլ կերպ ասած, ուրեմն դու չես հասկանում քո գործից եւ չպետք է դա անես։ Երբեմն իհարկե այլ անկյունների էլ են բախվում, կարծում եմ, մարդիկ, ովքեր կարող են այդ ոլորտում իրենց տեղը գտնել, բայց մեծ առումով ճիշտ եք ասում, որ պետք է փորձել նաև ժամանակին առընթեր քայլել։ Ինչ առաջ Մարա Տորձյանը աշխատել է 84 թվականից հեռուստատեսությունում։ Այն ժամանակ ստատիկ նստած զրույցներ էին, կարող էր զրուցել, չգիտեմ, Տիգրան Մանսուրյանի հետ, Ռոբերտ Ամիրխանյանի հետ նստած։ Հիմա ինքը ժամանակակից ձևով դա կարողացավ ներկայացնել։ Ընդհանրապես 2 օր առաջ այդ նախագիծը մեկնարկել է, մենք հասկացանք, որ ինքը այսօրվա մարդունել ունի ասելիք, 20 տարի առաջ էլ ուներ ասելիք, եւ ես վստահ եմ, որ 10 տարի հետո, երբ ես էլ դուք էլ որևէ մեկը չի պատկերացնի, թե ինչի կվերածվի այս ոլորտը, ինքը էլի կունենա ասելիք, որտեղ այդ ընդհանրապես նաեւ լիքը լինելու, կրթված լինելու խնդիրն է, որը դրա մասին էի խոսում, ուզում էի հասկանալ, որքանով են այսօր գործընկերները համապատասխանաբար կրթված։ Ես կուզեմ ձեր գնահատականը լսել այս հարցի վերաբերյալ, ուրեմն ձեր ամուսնու հարցազրույցները լսելիս շատ մեծ պաշարի տեր մարդու տպավորություն է ստանում։ Ըստ ձեզ հեռուստատեսություն, այն հարթակը, որտեղ ներկայանում է Էրիկը, տալիս է արդյոք հնարավորություն իր ներաշխարհի, իր գիտելիքների, իր կրթական ամբողջ պաշարի ներկայացմանը։ Կարծում եմ այո, դրա հետ մեկտեղ կարծում եմ, որ հեռուստատեսությունում տեղ չունի մարդ, ով ունի աղքատիկ ներաշխար և կրթության պակաս։ Հիմա նա առավոտ լուսոյի տաղավարում է աշխատում և հաղորդման ձևաչափը պահանջում է, որ նա տեղեկացված լինի շատ տարբեր ոլորտներից, հա։ Եվ իր մոտ ինձ թվում է դա հաջողությամբ ստացվում է։ Այո, հեռուստատեսությունը տեղ տալիս է, որ նա ցույց տա իր ներաշխարհը, իր կրթության, հա, հնարավորությունները, զարգացվածությունը եւ այլն։ Իսկ ձեզ համար Էրիկ, լիարժեքության զգացողություն։ Եվ հարցի պատասխանից մի փոքր կշեղվեմ, իրականում, այսինքն այնինչ հնարավորություն տալիս է ֆորմատը, այսօր նաև պետք է հարգել, եթե դու ունես հստակ եթերաժամ եւ ունես հստակ ֆորմատ, հեռուստատեսությունը դա ինչ-որ օրենքներով առաջնորդվող ամեն դեպքում գործիքներով կառուցված ինչ-որ մի մարմին է, որը գործում է ժամացույցի սլակի պես, դրանից ավել դու չես կարող տալ։ Իսկ եթե խոսում ենք ներաշխարի դրսևորման մասին, չէ, ես դա փնտրում եմ նաև հեռուստատեսությունից դուրս, եւ այնպես չի, որ ոչ թե հեռուստատեսությունը ինձ չտվեց հնարավորություն, այլ այսօր կա այդ ֆորմատը եւ հնարավորինս արվել է այդ ֆորմատի համար, եւ ինձ այնց մեն հասել է ընդհանրը, որ ես տեղը իսկապես տեղեկացված եմ, կգա ինձ մոտ, որ ոլորտի ներկայացուցիչ կարևոր չի, մեզ մոտ մի քիչ ընդունված է, չէ՞, առավոտի հաղորդավարը, որ հեղինակային ծրագիր չի, ուրեմն ոչ, ամենաբարդ գործը դա է։ Միանշան։ Մենք բացում ենք հեռուստայի եթերը, բացում ենք ուղիղ 2 ժամ եթերում լինելով, եւ եթե դու չլինես այս կամ այն ոլորտից տեղեկացած, ուղղակի զրույց չի ստացվի։ Իսկ դրսևորվելու առումով այնքան ոլորտներ կան։ Մենք գնում ենք թատրոն, մենք ունենք ընկերներ, այսօր հիմա մենք ընտրել ենք մի այլ ուղղություն, մենք անթադ գնում ենք Գյումրի, ինձ համար բացահայտում եմ Գյումրին, վաղը դա կլինի Թբիլիսի, մյուս օրը Ստեփանակերտը, մյուս օրը կլինի եվրոպական ինչ-որ մի քաղաք, հակառակ դեպքում կստացվեր, որ մենք միայն գնում ենք գործի տուն, գործի տուն։ Այդ դրսևորվելու նոր բան ձեռք բերելու համար էլ գոյություն ունի աշխատանքից դուրս, տանից դուրս անձնական ժամերի այդ քանակը, որը մենք ունենք մեր ընտանիքում, մեր համար որոշված, կանխորոշված։ Մենք շաբաթ-կիրակի օրերը փորձում ենք նվիրել ինքներս մեզ։
Հետաքրքիր է, հետաքրքիր է նաև, որ զբաղվում եք հեծանվային սպորտով, ինչը մեր մտածողությունից բավականին դուրս է։ Իսկ հեշտ էր արդյոք միջավայրում ստանալ լիարժեք քաղաքացու կերտված կերպար նվիրվելով այս սպորտաձևին, որովհետև մենք ունենք ձևավորված չափանիշեր, որոնք կարծես թե բարդույթներ են առաջացնում, չէ՞։ Ավտոմեքենան շատ ավելի կարևորում ենք, փոխադրամիջոցից զատ այն ծառայում է որպես ամեն ինչ մեզ համար։ Շատ շատ կարևոր բան եք ասում, իրականում պետք է բարկացած խոսեի, որովհետև ընդ որում ասեմ, հիմնականում լավ մեքենաների տերերը չէ, ավելի ցածր դասի մեքենաների տերերն են, որ կարծում եմ, որ եթե իրենք ունեն 4 անիվով ինչ-որ մի սայլակ, դա շատ ավելի լավ տեխնիկա է, քան իրենց մեքենայի արժեքը մի քանի անգամ գերազանցող իմ հեծանիվը։ Բայց իրականում դա քաղաքացու կերտվածքի կամ ասենք բանի որևէ իմիջ ստեղծելու համար չի։ Նախ սպորտին ես նվիրված եմ այլ կերպ, այսինքն ես լողով եմ զբաղվում իրականում, հեծանիվը դա իրոք հոբի է, հաճելի հոբի, հետո ես ու որդիս ենք որդեգրել այդպես մի բան, քշել ամեն ինչ ինչ-որ անիվների վրա, կլինի դա հեծանիվ, հովերբորդ, ասենք ես նոր տեսակի հովերբորդները դուրս եկան, մենք մերը չունեինք, բայց գնացինք անպայման վարձեցինք, փորձեցինք քշել, վարել։ Դա հոբի է, որ մենք հաճիքով ենք դա անում, հիմա շատ եմ ցավում, որ սեզոնը փակ է և մի լավ երգ հիշեցնեմ, ամեն ինչ պարզ կդառնա, Քրիստ Մանրյանը ունի Զբոսանք Երևանով հայտնի երգը, փողոցի անվերջ աղմուկին խառնելով, այդ հեծանիվով Երևանով զբոսնելը դա ընդհանրապես հաճույքի մի տեսակ է, որը ես նույնպես սիրում եմ վայելել, և ինձ այդ ժամանակ, երբ որ ես հագնում եմ իմ ձեռնոցները, հագնում եմ իմ սպորտային կոշիկները, այլևս ոչինչ չի հետաքրքրում, անվտանգության կանոններից ելնելով է, որ ականջակալ չեմ դնում և լավ երաժշտություն չեմ լսում, որովհետև պետք է երբեմն լսես մեր համակարգակցները ինչպես են օգտագործում իրենց մի քանի տասնյակ հազար արժողությամբ ազդանշանները, այո, լավ կլիներ իհարկե մի փոքր նվազել այդ օգտագործումը, բայց կարծում եմ քաղաքակրթության զարգացման հետ այստեղ ասեմ, այս զարմացական հայացքները միշտ տեսնում եմ, երբ գալիս է իմ մեքենան, հետևին կապած ինչ-որ հեծանիվ, մեքենան կանգնացնում ես ինչ-որ մի ավտոկայանատեղիում, հանում ես հեծանիվը, շատ զարմացած եմ նայում, որտես մեքենան խիա թողնում հեծանիվով ինչ-որ տեղքն։ Բայց նվազել են հայացքները զարմացած, տարեց տարի նվազում են։ Ասեմ, երբ հեծանիվը առաբերեցի տուն, ասեց տեսնեմ քանի անգամ ես քշելու, ասեցի լավ կխոսենք։ Բայց շատ ճշմարիտ արտահայտում է, որովհետև մենք հարմարեցված չենք, քաղաքը մեր հարմարեցված չէ հեծանվային սպորտի և առհասարակ հեծանվի կիրառության համար, այնպես որ ոչ հեծանվուղիներ ունենք, ոչ երթևեկություն համապատասխան, որը կարող ենք շատ չեք տեսնի, իրականում ես, ընկերներս, Արամ Հայն Պետրի, շատերը, մենք ուղղակի հիմնականում ընտրում ենք քաղաքից դուրս, շատ ավելի ազատ է, հետո գնում ենք հասնում ենք ինչ-որ միտեղ զբոսնում ու հետ գալիս։ Ամեն դեպքում դա իմիջի համար չի, իսկապես դա հաճույք է, ով ինչ հաճույքի ձև ուզում է ընտրել, թող նա այլ ընտրի իր ժամանց անցկացնելու համար։ Կարևորը փնտրի, գտնի, ընտրի և ինքնակայացման ճանապարհում դա օգնական ինչ-որ շարժ առիթ լինի։ Ես կուզեմ անդրադառնալ կրթությանը, որովհետև երկուսդ էլ բոլորովին այլ կրթություն ունեք և դրսևորվում եք բոլորովին այլ հարթակներում։ Ըստ ձեզ կա արդյոք այսպիսի մի միտում կամ պարտադիր հանգամանք, որ հեռուստատեսային ոլորտում, շոու բիզնեսում, ավելի հանրային ոլորտում դրսևորվելու համար նախնական մեկ այլ կրթություն է պետք ունենալ, որպեսզի լինել ավելի տիրապետող տվյալ ոլորտի գործիքներին և ավելի հետաքրքրված մնացած բոլոր այլ ոլորտներում։ Քաղաքագետ, ասա։ Կարծում եմ կարևոր չի, թե ինչ կրթություն է, կոնկրետ որ ոլորտում է կրթությունը, կարևոր է, որ այն լինի ամբողջական, այսինքն կրթությունը ձևական բնույթ չկրի, հա, միայն դիպլոմի համար չստանաս, այն է, եթե դու նորմալ կրթություն ես ստացել, դու կարող ես քեզ շատ լավ դրսևորել այս ոլորտում, կարևոր ուղղակի դու նվիրվես այն կրթությանը, որը դու ստացել ես, և այն մի քանի տարին, որ դու անցկացնում ես բուհում, դա բակալավրն է, թե մագիստրատուրան է, կարևորը, որ դու ամբողջությամբ և լիարժեք տիրապետես քո մասնագիտությանը, հետո այո, դու կարող ես վերապատրաստվել այս ոլորտի համար և լինել շատ ավելի պատրաստ կադր, քան մարդը, որ չգիտեմ, գնացել է բուհ, բայց չի սովորել արժեք, ուղղակի այդ դիպլոմը վերցրել է գլատուն։ Ասում եմ, հանդիպել եմ մարդու, ով բակալավրի վերջին կուրսում սովորելով, ժուրնալիստիկայի ֆակուլտետի, չասեմ, որ բուհի, հա, երբ հարցնում ես, ինչ ես ուզում դառնալ, 4-րդ կուրսում արդեն հաստատ պետք է կողմնորոշված լիներ, դեռ չգիտի,
ոչինչ որ դեռ որոշակի գործիքներ կան, որոնց չի տիրապետում, անգամ տեխնիկա կա, որին չի տիրապետում, ոչինչ, դա պրակտիկայի հետ կգա, բայց նա դեռ չի կողմնորոշվել, սա սխալ է։ Ես գնացել եմ իրարական մաթեմատիկայի ֆակուլտետ, առաջին իսկ կուրսից հասկացա, որ ես բոլորովին այլ ուղղությամբ եմ գնալու եւ կապ չունի սովորելով, քանի որ ես արդեն այդ պատասխանատվությունը վերցրել եմ իմ ուսերին, սովորելով լավ, ես կարողացա նաեւ վերապատրաստվել գալ, որովհետեւ այդպես եմ ուզել։ Այսինքն ես գիտեմ, որ պետք է զբաղվեմ հեռուստատեսությամբ։ Զբաղվեմ չէ, պետք է աշխատեմ հեռուստատեսությունում, սրանք տարբեր բաներ են։ Եվ եթե որոշել ես, ապա պետք է անես լավ, եթե չես կարողանալու անել լավ, թող ու հեռացիր։ Ես կարևոր է շատ։ Պարզապես ուսումնասիրելով, հետևելով այս ոլորտում դրսևորվող մարդկանց, ես հասկացել եմ, որ հաջողակ եւ պահանջված եւ որակյալ աշխատանք են ներկայացնում այն մարդիկ, ովքեր ունեն բոլորովին այլ կրթություն։ Չունենք սպեցիալիզированную կրթություն, հա, երևի մի քանի հնարավորություն կա, հիմա օրինակ ԵՊՀ-ին կից կա մաս մեդիայի կենտրոնը, որը մագիստրոսական ծրագիր է, լրիվ այլ մասնագիտություն ունեցող տերմարտիկ գալիս են եւ վերապատրաստվում հեռուստահաղորդավարների, հեռուստաժուռնալիստների, ռեժիսորների, օպերատորների, բայց դա արդեն սպեցիալիզացիայի մի տեսակ է, չնայած որ ունեն լրիվ այլ բազային կրթություն։ Եվ ընդ որում իրենք հնարավորություն են անմիջապես պրակտիկա անցնելու հենց հեռուստատեսային մասնագետերի մոտ։ Չմոռանանք, որ բոլորովին վերջերս է դպրոց ասածը ձևավորվել։ Հիմա դրանք տարբեր ստուդիաներ կլինեն, թատրոն ստուդիաներ կլինեն, կաստինգ սկուլեր կլինեն, թե ինչ, դա կարևոր չէ։ Ամենայն դեպս դպրոց ասածը նոր է ձևավորվել եւ պետք չէ դեռևս պահանջել։ Ամեն դեպքում բոլորս էլ պրակտիկա ենք ձեռք բերում հենց անմիջապես պրակտիկ աշխատանքի ժամանակ։ Ինչ վերաբերում է այլ կրթությանը, կնշեմ միայն իբաստարք հենց իմ մասնագիտության, որ բնական գիտություններ ուսումնասիրող մարդիկ պարզապես կարողանում են ավելի ճիշտ գնահատել այն, ինչ ունեն ռեսուրսների առումով եւ ռեսուրսների կիրառության առումով։ Ես հիմա արդեն մի փոքր անցա դեպի թե նախագծերի կառավարում եւ թե նաեւ ինֆորմատիկա եւ կիրառական մաթեմատիկա։ Եթե դու դա չկարողանաս ճիշտ գնահատել, նորից եմ գրկում, հեռուստատեսում դա ճշգրիտ գիտություն է, պետք է իրեն վերաբերվել որպես ճշգրիտ գիտության։ Եթե դու իրեն վերաբերես որպես միայն արվեստի, ապա ինչ որ մի բան ճիշտ չի աշխատի։ Համամիտ եմ, այս դեպքում ինչ որ նախագծեր սկսելիս, հատկապես ինձ հետաքրքիր է նաև, քանի որ խմբագիրել եք աշխատել տարիներ շարունակ, ինչ կարգով եք ընտրում ձեզ համար կադրեր, նյութեր, երևույթներ, որոնք կարող են զարգացում ապահովել, որոնք կարող են տարբեր ոլորտի մարդկանց եւ հետաքրքրել եւ կերտել, այսինքն ինչ կարևոր կետեր կան, որոնք պարտադիր պետք է լինեն։ Խմբագիր աշխատել եմ մեր արդեն գոյություն ունեցող, այնպես որ դա գովաս չի լինի, Արմավի ընկերության համար, այսինքն նշանակում է, դու պետք է հասկանաս, ում համար ես դու թիրախային խումբը պետք է հասկանաս, այն գործունեությունը, որը ծավալում ես, պետք է թիրախավորված գնա ինչ-որ մեկին, եթե թիրախային խումբը դրանք ուղևորներն են, որոնք որ թրջում են, օրինակ, չգիտեմ, 3-ից 4 ժամ միոթանավում խցում, ինչը կարող է անհանգստացնել, նախ պետք է ուսումնասիրություններ կատարես, հասկանաս, թե ուղևորներին ինչի անհանգստացնում եւ 3-ից 4 ժամ ընթացքում դու ինչ կարող ես տալ։ Եթե դու անգամ, չգիտեմ, աչ ձեռքով ձախ ականջը քորելու ունակություն ունես, դա պետք չի ցուցադրել այնտեղ, պետք է տալեն, ինչ որ մարդիկ դրա կարիք ունեն, կամ ամենաբարդ իսկապես աշխատանքներից մեկը, որ տեղի ունեցել, իդեպ իմ գործընկերը, որը նույնպես ինձ հետ չարչարվել է այդ ամսագրի վրա, Վահագ Թևոսյան աշխատում է այսօր այս հեռուստաընկերությունում, մուլտիշոկ ամսագիրը հիմնելն էր։ Մամիկոնի հետ Սիմոնյան մենք որոշեցինք, որ պետք է լինի մանկական ամսագիր, այն ժամանակ չկար իսկապես լավ որակյալ ամսագիր չկար, ասեմ, որ նախապատրաստական աշխատանքները 6 ամիս տևեցին, որովհետեւ մենք հասկացանք, որ մենք գործունենք մանուկների հետ, մենք իրավունք չունենք սխալվելու։ Այդ այլ տեղերում սխալը կարող է ներելի լինել, այստեղ սխալն աններելի է։ Ուսումնասիրեցինք, մասնագետների հետ խոսեցինք, հոգեբաները եւ այլն 6 ամիս միայն մենք ինքներս էինք կրթվում, որպեսզի մենք ինքներս համարենք, որ մենք իրավունք ստացանք մանկական ամսագիր անելու, մանուկներին ինչ-որ բան սովորեցնելու։ Հետո նոր ստեղծվեց այդ ամսագիրը։ Թիրախն է կարևոր։ Հենց որոշում ես, թե քո աշխատանքը ուր է գնալու, ինչին է ուղղված լինելու, ամեն ինչ պարզ է դառնում։ Եվ եթե դու չես համապատասխանում այդ որակներին, ուրեմն մի արա այդ աշխատանքը։ Շատ պարզ։ Այստեղ նաև շատ կարևոր է, որպեսզի ոչ թե համապատասխան պահանջարկի առաջնորդվես, այլ պահանջարկը հաշվի առնելով առաջարկիդ կարևորությունը առաջնային դասես։ Կարողացաք եզրափակել այն, ինչ ասեցի։ Ինձ հետաքրքիր է հանրային լինելը։
Եվ հատկապես մեր միջավայրում այսօրվա հանրայնությունը կարծես թե ինչ-որ ձևաչափ ունի, ինչ-որ պարտադիր ատրիբուտներ եւ պարտադիր գործողություններ է ենթադրում, բայց այդ պարտադիր գործողությունների եւ միջոցառումների շրջանակներում ձեզ դժվար է նկատել։ Ինչպես է կարողանում այդ հանրայնությունը ընդունել, ընկալել, միջավայրում ունենալ բարեդրյացիական հարաբերություններ բոլորի հետ, բայց չտրվել այդ հոսքին։ Պատասխանը։ Գիտեք, մենք ուղղակի ընդունում ենք այն, ինչ մեզ դուր է գալիս, իսկ այն ասել, որ քաղաքում նման միջոցառումներ եւ նման տեղեր չկան, որտեղ կարելի է հանգիստ գնալ, հանգստանալ միաժամանակ եւ խոսել եւ շփվել ընկերների հետ, չէ։ Բացի դրանից այդ նույն փոքրիկ միջոցառումները, դուք նշեցիք, որ ոլորտի մարդկանց հետ հարաբերություններ եւ այլն, շատ հաճախ տեղափոխվում են մեր տուն։ Ահա։ Մենք ստեղծել ենք մի այնպիսի անգին, որտեղ սիրով հյուրընկալում ենք մեր ընկերներին, եւ միջոցառումներ ինքներս ենք պատրաստում, կամ որոշում ենք զանգել, օրինակ, չգիտեմ, երկիր մեդիայի հաղորդավար Ժակին, չգիտեմ, այլ հեռուստաընկերության հաղորդավար էս ինչին, կամ ոլորտի մեկ այլ ներկայացուցիչի ու ասել, որ միասին գնալու ենք Գյումրի խաշ ուտելու։ Դա է մեր միջոցառումը։ Իսկ եթե խոսում եք, ասենք, այն հանրային միջոցառումների մասին, այո, եթե հրավիրում են, եւ եթե միջոցառումը չի հակասում ինչ-որ բաների, կամ սկզբունքների, եթե ես չեմ ուզում գնալ, ինչու գնամ, ինձ ասեք։ Ինձ դուր չի գալիս ինչ-որ մի բան, եւ պետք էլ չի, որ գնամ ու ժպտամ ու ասեմ, թե ինձ դուր է գալիս, չեմ կարող կեղծել։ Միևնույնն է, այդ միջոցառումից հետո ես հայտնվելու եմ, չէ՞, տեսա խցիկի արջև, տեսա խցիկի իմ կեղծիկը բացահայտելու է, չէ՞։ Համամիտեմ, պարզապես շատ հաճախ միջավայրում ակտիվ լինելու համար, միջավայրում նկատելի լինելու համար շատերը գնում են այդ քայլին։ Շատերը գնում են, շատերը դրա խնդիր ունեն, ես դրա խնդիրը պարզապես չեմ տեսնում, որ մեր ընտանիքում կա, նոր չի, որ պետք է այդ ամեն ինչը տեղի ունենա։ Ես կարծում եմ, սա այլ խորթային տարիների դրական կողմերից է։ Երևի, գիտեք, չեմ ժխտի, որ ժամանակին դա կար, այսինքն ցանկանում էի ամենտեղ լինել, դա տևեց ընդամենը 1-2 տարի։ Հետո հասկացա, որ ուղղակի ուզում եմ զբաղվել սիրած գործով, եւ որ ամենակարևորն է հիմա շուտ գնալ տուն, որպեսի ես մի կամ երկու ժամ ավել անցկացնեմ գործուս հետ։ Նոր լավ ավանդույթ է ձևավորել մեր տան մայրիկը, հիմա ավակ որդի սպասում է, որ ես գամ տուն, միասին ընտրենք, ինչքան էլ ուշ վերադառնամ, ինքը միչև ինձ հետ չընտրի, չի գնում քնելու։ Բա դրանից այն կողմ լավ միջոցառում կա։ Ուղղակի բոլորի կողքին չէ, այնպիսիքին, որը կարող է այդ ավանդույթները ձևավորել եւ տալ հնարավորություն եւ հորը եւ որդու գենետիկ միջավայրում ձևավորվելու, ամրանալու եւ ինքնաբավության զգացում ունենալու, ինչ ամենակարևորն է։ Ես կուզեմ ձեր աշխատանքին անդրադառնանք, որքանով եք կարևորում այսօր, քանի որ այնպիսի միջավայրում եք եւ այնպիսի ոլորտում եք, որտեղ շատ բանականության եւ տրամաբանության սթափ գիտակցություն է անհրաժեշտ, որքանով է կարևորում կնոջ գործառույթը։ Այսինքն, անհրաժեշտ է արդյոք նմանօրինակ միջավայրերում կանանց ներառումը եւ նույնիսկ ավելացումը, որպեսզի նրանք լինեն ավելի շատ, որովհետեւ տեսեք, կարծում եմ կնոջ հոտառությունը եւ կնոջ հերատեսությունը ավելի կարող է զարգացում եւ հնարավորություն տալ համընդհանուր։ Ես չեմ անդրադարձել այդ հարցին, որովհետև դա երբևէ իմ համար մտածելու տեղ չի ունեցել։ Միշտ կարծել եմ, որ կինը թե տղամարդը ցանկացած ոլորտում կարող են միասին հավասար քայլել եւ գնալ առաջ, եւ իմ աշխատանքով էլ եմ դա ապացուցել։ Երևի դա գալիս է իմ կրթությունից, որը մի քիչ այլ կերպ է ստացվել։ Չեմ սխմում։ Ես այդ բանը չեմ։ Դրա համար չեմ մտածում, այո, կամ պրոյեկտներ, բոլոր գրեթե պրոյեկտները, երբ կինն ու տղամարդը համատեղ աշխատելով կարող են շատ ավելի լավ արդյունք տալ, քան եթե դա լինի սուգուբը տղամարդկային կամ սուգուբը կանացի պրոյեկտ։ Եվ դա շատ կարևոր է, որովհետև կան ինչ-որ ուղղություններ, որտեղ կնոջ հոտառությունը ավելի կարևոր է, կան ուղղություններ, որտեղ տղամարդու ինչ-որ հատկանիշներ են, բնավորության գծերը ավելի կարևոր, եւ միայն դրանց համատեղությամբ կարելի է լավ արդյունքի հասնել։ Լսեք, ընտանիքը ինչ է, դա ընտրություն է։ Այսինքն, եւ նա հնարավորություններ այլ ընտրություն կատարելու ժամանակին, եւ ես հնարավորություն ունեմ, մենք այդ ընտրությունը կատարել ենք, ընտրել ենք իրար, որպեսզի ինչ-որ բաներ իրար հետ անենք։ Այսինքն, դա մենք պետք է ընտրենք իրար միայն նրա համար, որ անձնագրում ունենանք ինչ-որ մի կնիք, թե բան, դրա համար պետք չէր ամուսնանալ։ Մեծ, շատ մեծ խելքի տեր պետք չէ լինել դա հասկանալու համար։ Ընտրել ես, ուրեմն ընտրել ես նաև կյանքի ճանապարհը միասին հատելու ինչ-որ մի ուղղություն, որը պետք է միասին անցնես։
Դրա համար թե հարցս վերաբերում էր ավելի աշխատանքային միջավայրին։ Բնականաբար, եթե ընտրել եք, ապա ընդունում եք յուրաքանչյուրը, մեկդ մյուսի ազատությունը, մեկդ մյուսի աշխատանքային գործունեությունը, բնավորությունը, դրսևորումները, ամեն ինչ, եւ մեկդ մյուսին լրացնում եք։ Այստեղ քանի որ բարդ քննություն անցանք, ներեցեք, որ ընդհատում եմ, բարդ քննություն անցանք։ Մեր ամուսնությունից անմիջապես 3 օր հետո մենք սկսեցինք աշխատել համատեղ մի նախագծի վրա, որը կոչվում էր Երևան Կիև տրանզիտ, բայց մեր բախտը բերեց, ես աշխատում էի Կիևում, նա աշխատում էր այստեղ նույն նախագծի վրա։ Եվ մենք այդ քննության ժամանակ քննությունները լավ հանձնեցինք այն առումով, որ նախագծի ժամանակ, որ նորմալ է, չէ՞, աշխատանքային վեճեր եւ այլն, այդ աշխատանքային վեճերը մերսերը չսպանեցին, ընտանիքը չկայքայեցին, եւ մենք ուրախ ու երջանիկ անցանք մեր գործին, բայց դասեր քաղեցինք ամենակարևորը, որ գիտես, սահմանը պետք գծել, այդ սահմանը պետք է գծել մեկ անգամ եւ հստակ պահել այդ կանոնները։ Եթե այդ կանոնները չպահես, վաղ թե ուշ կգաս կոնֆլիկտի։ 9 տարի արդեն, 9 տարի դեռևս աշխատանքային վեճեր չեն առաջացել, որովհետև հարգում եմ նրան որպես մասնագետ, շատ կարևոր է նաև հասկանալ, թե ով ոլորտի ինչքան մասին է տիրապետում։ Հարգում ես որպես մասնագետ, գիտես նրա սահմանը գործնայության, եւ եթե պետք է դրորես այդ սահմանը, նախ պետք է հարցնես, իրավունք ունես դու այդ սահմանը անցնելու, թե ոչ, եւ նույնը ինքը։ Եվ նաեւ պետք է մեկդ մյուսի ոլորտին այնքան տիրապետեք, որ ունենաք, ոչ թե ունենակ, այլ թույլ տաք ձեզ այդ սխալը, կարծում եմ, դրորելու սահմանային նկատի ուտեմ, այո, անցնելու։ Կարևոր մի բան նաև, որ քանի որ ինչ որ կերպ մեր գործունեությունները բախվում են, հա, ոլորտի առումով, չնայած որ ես հիմա աշխատում եմ որպես PR եւ ընդհանուր բաժինների ղեկավար, հա, շարմ ընկերությունում, բայց միևնույն է, ընդհանուր ինչ որ շփման եզրեր ունենք աշխատանքի վերումով, կարևոր է, որ այդ աշխատանքը տուն չմտնի։ Այսինքն աշխատում ենք աշխատանքի վայրում, թեկուզ եւ 7-ից հետո կամ մինչև ուշ գիշեր կամ մինչև առավոտ, բայց կարևորը հենց դու գաս տուն, այդ աշխատանքը թողնես դրան շեմից այն կողմ, որտեղ հակառակ դեպքում կտուժի ընտանիքը, կսպանես ընտանեկան մտնոլորտը, այդ ընտանեկան ընթրիկը կվերանա ինչ որ խորհրդակցության միջոցով։ Իսկ այս դեպքում ավակ որդու վերաբերմունքն ինչպիսին է, կա անկալումը հեռուստաէկրանից հայրիկի եւ տանը հայրիկի։ Երկար ժամանակ շատ տեխնիկական, զուտ տեխնիկական հարցեր են հետաքրքրում, ոնց եմ ես այդ բարակ հեռուստացույցի մեջ տեղավորվել։ Գնացինք ամառանոց, ամառանոցում կարեն 5 հեռուստացույցներից մեծ, 4։ Երկար կանգնեց այնտեղ, հետո ասեց, հա, ես հասկացա, դու որ գնում ես գործի, մտնում ես սրա մեջ։ Ընդհանրապես տեխնիկական հարցն էր նրան հետաքրքրում, մի քանի անգամ փորձել եմ տանել երեխաների նվիրված օրվա արթիվ, մենք ունենք նաև հատուկ ժամ, որ աշխատում են միայն եթերում աշխատում են երեխաներ, անգամ օպերատորի փոխարեն կանգնած էր որդիս, հասկացա, որ դա նրան չի հետաքրքրում։ Այսօր զբաղվում է կարատեով, կարատեն նրա տարեկներից մեկն է, կավ, ամենակարևորը, այն փայլուն աշխատանքներ է անում, որ եւ վաղը կարծում եմ խոսել դրա մասին, ինքը ինձ վերաբերում է որպես իր հայրիկ, որը գիտի, որ պետք է գնա ինչ-որ տեղ աշխատանքի, գա, հետո պետք է զբաղվի իրենով։ Ունի պահանջներ հստակ, այն որը գործից գաս, գնանք այսինչ բանը անենք։ Ինքը գիտի, որ այդ գործը Սուրբ է, մեր մոտ չի եղել այն բանը, որ գնում է աշխատանքի, հետևից լացել, չէ, գնում ես աշխատանքի, պակա, բայց հետ կգաս ու դերանելիքներ կան։ Մենք շաբաթօրը գնում ենք hoverboard քշելու, թե ոչ։ Կիրակի գնալու ենք միասին հեծանվով, կամ գնալու ենք ինչ-որ, մենք մամայից գաղտնիք ունենք, անառողջ բաներ ուտելու, անառողջ չի, ֆաստ ֆուդ են սիրում, մեկ-մեկ ուտել, վրիդնյուչկա, դե երբեմն կարծում եմ հնասակար բաներ են գնում ուտելու, շատ երբեմն, շատ երբեմն, ես կարծում աստիճանաբար կպակասացնեն, փորձում ենք, ափսոս որդին էստեղ չի։ Շատ հետաքրքիր ընտանիք եք, շատ հետաքրքիր տեսակներ եք, ես կուզեմ, որպեսզի շատերը ձեզնից օրինակ վերցնեն եւ այսօրվա ձևավորված այս նորաձև մոդայիկ մոտեցումներից դուրս գան եւ այդ դեպքում կլինի այսքան առողջ հարաբերությունները եւ կլինեն առողջ եւ հետաքրքիր գաղտնիքներ, որոնք բացահայտելն էլ բոլորի դեմքին միայն ժպիտ կառաջացնեն։ Այնուամենայնիվ դուք նշեցիք, որ տղան ունի բոլորովին այլ հետաքրքրություններ, բայց առհասարակ համարում եք, արդյոք հանգիստ, հարմարավետ եւ տեսակի բացահայտման համար ճշմարիտ ոլորտ հեռուստատեսությունը։ Ես չեմ ուզում այլ գնահատականներ տալ, ես իրեն չեմ համարում ինչ-որ մի բան, հասկանում եք, սա դարձել է իմ երկրորդ տունը։
ընդ որում կարևոր չի, ես Արարատ հեռուստաընկերության եթերում եմ կամ որևէ այլ տեղ եմ, եթերում եմ, թե եթերում չեմ, սա է ինձ համար։ Գիտեք, ես հասկացա, երբ սկսեցի աշխատել հեռուստատեսությունում նաև վարչական ինչ-որ մի բաժնում, հա, ես հասկացա, որ օղակ կա այդ հեռուստատեսությունում, որը էկրանին չի, որը օպեր կամ տեսախցիկից այն կողմ չի, վահանակի այն կողմում չի, բայց էլի շատ կարևոր է եւ առանց դրա ժամանակակից հեռուստատեսությունը գոյատևել չի կարող։ Այսօր միջազգային կապերի բաժնում եմ հանրային հեռուստաընկերության եւ այսօր չառերեսվել եւ չհամագործակցել համաշխարհային գիգանտների հետ եւ այդ ընդամենը իրոպեներ առաջ դուք երևի թե լսում եք խոսակցություն, էլի ինչ-որ հեռուստաընկերության հետ կապված, համագործակցության հետ կապված խնդիր էր լուծվում։ Ես հասկացա, որ միայն այս ոլորտում պետք է աշխատեմ։ Եվ վերջ, սա դարձավ ինձ համար տուն, դարձավ մի միջավայր, որտեղ թե բերելը կլինի այդ պահին իմ աշխատանքը, թե էկրանի այս կողմում աշխատելը, ինձ հաճույք է պատճառում։ Եթե այսօր ես հասկանամ, որ ես եթերում այլևս ասելիք չունեմ, ապա հասկանամ, որ տեսախցիկից այն կողմում կանգնած երիտասարդին կարող եմ օգնել գոնե մի խորհրդով կամ կարող եմ մի ձեռք մեկնել եւ ինչ-որ մի բան անել, կանեմ դա, որովհետեւ ապրում եմ այս աշխարհով եւ հասկանում եմ, որ դա ուզում եմ անել առայժմ։ Սա ձեզ համար։ Հարցս հետևյալն է, ձեր երեխայի համար, որը թե պետ չունի հետաքրքրվածություն, թե պետ տեսնում եք, բայց ամեն դեպքում մյուս երեխայի համար, սերնդի, եկող սերնդի համար, մարդկանց, ում սիրում եք, նրանց համար, տեսնում եք արդյոք այս հարթակը հարմարավետ տեղ։ Սկսած մենք հաստատ մեզ համար մի բան ենք որոշել։ Մենք փորձենք տալ ապահովել բազմակողմանի կրթություն։ Դրանից հետո նա ինչ կընտրի, իր գործն է։ Կստեղծենք նաև այս, եթե այդ ժամանակ ես ունեցա հնարավորություն ծանոթացնել, այլ ոչ թե նրան բերել ծանոթով հեռուստատեսություն, ծանոթացնել հեռուստատեսությանը, բնականաբար կբերեմ կծանոթացնեմ։ Ցանկացած ոլորտ ես նրա առջև կփորձեմ բացել իմ ուժերի ներածին չափով։ Հետաքրքրվի, չգիտեմ, զինվորական գործով, կխնդրեմ իմ ընկերներին, կգնանք, մենք կտեսնենք դրա բոլոր գաղտնիքները, բայց ընտրություն պետք է կատարի ինքը։ Հարմար է սա նրա համար, թե հարմար չի, հաստատ չեմ կարող ասել, որովհետև այսօր երեխաները մեծանում են արդեն իսկ ձևավորված վառ անհատականություններ։ Այնպես չի, որ պետք է ասել, տղուս պիտի տամ իրավաբանական կամ տղուս պիտի սովորեցնեմ, չէ՞, պիտի եւ այցնեմ։ Հատկապես որ արդեն որոշել է ինչա ուզի դառնա, որոշել է կոսմոնավտ դառնա, որպեսի հասկանա ինչ բան է գravitացիա։ Նա հակասում է այս սերնդի երեխաների մտածողությանը։ Որոշել է տեսնի, եթե արդեն թռնելուց հետո գravitացիան անջատենք ինչա տեղի ունենալու, ինքը դրան է պատրաստվում։ Անկշռելիության պայմաններում հետաքրքիր է գravitացիան ինչ է։ 5 տարեկան երեխայի մասն ենք խոսում։ Ես երկար փորձեց, ասաց, իսկ ինչու՞ չես կարող ինձ գravitացիա անջատել, ասել երկրի վրա որևէ կերպ դա չի ստացվի, ասաց, ուրեմն գտիր տեղ, որտեղ կարող ես գravitացիան անջատել, ես էլ հասկանամ անկշռելիությունը ինչ բան է։ Հիմա փորձում ենք այդպեսի սիմուլյատոր գտնել, օթանավ արդեն միասին քշեցինք, գյումրիում կար օթանավ։ Համացանցի միջոցով կարողացա տեսնել։ Ուրիշ բան հելևոր չեմ կարողանում մտածել, երևի Տուլուզ մեկնենք եւ այնտեղ փորձենք ինչ-որ կամ Բայկանորում։ Ես վստահ եմ, որ ձեր զավակի յուրաքանչյուր ընտրություն լինելու է եւ նրա համար ինքնաբավության հնարավորություն եւ միջավայրում միայն սիրո արտահայտման հնարավորություն, որովհետեւ երեխան, որը ձևավորվում է նմանօրինակ միջավայրում, չի կարող դրական լիցքերի կրողը չլինել եւ դա շրայլորեն փոխանցողը չլիներ, այնպես որ կրկնակի եւ երակի ճշմարիտ աշխատանք է իրականացնում։ Անդրադառնանք հեռուստատեսությանը եւ ես կուզեմ, քանի որ նաեւ վարչական տիրապետման հնարավորություններ ունեք վարչական գործիքների, ես կուզեմ ամենաթույլ օղակը եւ ամենաամուր օղակը հասկանալ հեռուստատեսային ոսկորի, չգիտեմ, արյունատար համակարգի։ Ես էլ մինչեւ վարչական աշխատանքին անցնելը կարծում եմ, որ կան ինչ-որ աշխատանքներ, կլինի օրինակ տնտեսական մասի պատասխանատու։ Կարևոր չէ։ Չէ, այդպես չի։ Եվ որ ամենակարևորը, ամենակարևորը, այսօր mass media-ում դասավանդելիս ես ասում եմ, որ սովորեցնում եմ շատ հաճախ, որ վարորդի աշխատանքից սկսած, վերջացած հավաքարարով, ռեժիսորով, դա խառնում եմ, ընդ որում, չեմ ասում, դիապազոն չեմ ասում, ասում եմ, հավաքարարը կլինի ռեժիսորը, կլինի բուֆետի աշխատողը, կլինի թեով կլինի։ Ամեն ինչին պետք է դիրապետես, որովհետև դուք միասին եք թիմային աշխատանքով եք ստեղծում են product-ը, որը վերջում Գեղեցկուհի Սոնավերդյանին հայտնում ուղղակի ցույց է տալիս էկրանին եւ բոլորը հիանում են։ Համաձայն եք, եթե ձեր խոհանոցը լավ վիճակում չլինի, այնտեղ լավ սուրճ չտան, եթե դուք այսօր գաք եւ ձեր գրիմյորը լավ չաշխատի, ինչպես նշես, եթե այսօր ձեր
տնտեսագետները կամ հաշվապահները լավ չաշխատեն եւ դուք աշխատավարձ չստանաք ժամանակին, դուք լավ տրամադրությամբ չեք մտնի եթերը։ Սա մեծ յուրաքանչյուր ոլորտ, ասեք, ես կասեմ դրա կարևորությունը։ Իմ բաժնի մասին է խոսքը, միջազգային կապերի բաժինը լավ չաշխատի, մենք այսօր Օսկար չենք ցուցադրի, Գրեմի չենք ցուցադրի, համագործակցությունը Եվրոպական հեռարձակողների միության հետ լավ չի ընթանա, լուրերը ժամանակին մենք չենք կարող Ստրասբուրգից կամ ասենք, չգիտեմ, մեկ այլ Եվրոպայի կենտրոնից Բրյուսելից ժամանակին տեղ հասցնել ունենալ։ Սրանք կապեր են ստեղծում են եւ իմ ստեղծած կապի կամ մյուսի արած աշխատանքի շնորհիվ մեկ այլ հաղորդավար եթերում բոլորովին այլ խմբագրության հետ ներկայացնում եմ պրոդուկտ, որն ընդհանուր ձևավորվում է քո եթերաժամը։ Եվ որևէ մեկը ավելորդ չէ այս օղակում։ Պարզապես յուրաքանչյուր հեռուստահալիք, յուրաքանչյուր ընկերություն ինքն է որոշում, թե ինքը որ սահմաններում պետք է աշխատի եւ դրա համար ինչ ռեսուրսներ են անհրաժեշտ, եւ կառավարիչը հեռուստատեսության, մենեջերը հեռուստատեսության, ինքը արդեն պետք է որոշի դրա համար ինչքան ռեսուրս է հատկացնում։ Սա է ամբողջ գաղտնիքը։ Ինքը սովորական մի նախագիծ է, որը պետք է ղեկավարել ճիշտ։ Շատ գեղեցիկ ամենը ներկայացրեցիք եւ ես շատ ուրախ կլինեմ, եթե հեռուստատեսային ոլորտում աշխատող մարդկանց գիտակցումը լինի նման օրինակ կերպով ներկայացված եւ բոլորի վերաբերմունքը լինի այսքան լուրջ միտ եւ այսքան նրբանկատորեն, որովհետեւ իսկապես այդ շղթայի յուրաքանչյուր օղակն ունի իր կարեւորությունը եւ յուրաքանչյուրից կախված է մյուսի զարգացումը եւ մյուսի դիմագիծը։ Սրանք ալում նաեւ ղեկավարից է գալիս։ Ինչ ուզում ես ասա, այդ ամբողջ շղթան նաեւ հիերարխիկ կարեւոր դասավորվածություն պետք է ունենա, եւ եթե շղթայում ինչ որ մեկը իերարխիայի առումով սխալ աշխատեց, ելի ինչ որ մի օղակ սխալ կաշխատի։ Այսօր իսկապես մեր ղեկավարությունը առանց գովեստի խոսքեր շռայլելու ասել, որ յուրաքանչյուրն իր տեղում է, եւ եթե խոսում ենք այն հեռուստաընկերության մասին, որտեղ ես եմ աշխատում, հանրային հեռուստաընկերության մասին, մենք կարողացանք, մեր ղեկավարը կարողացավ դասավորել իսկապես այդ իերարխիան այնպես, եւ այդ օղակը յուրաքանչյուր օղակում դնել ճիշտ կադր այն բանի համար, միայն որ մենք իսկապես դառնանք հանրային, հանրությանը պատկանող։ Սա էլ արդեն ուղղվածության մասին։ Եվ եթե մենք այլ խնդիր դրացնենք մեր առջև, մենք բոլորովին այլ կերպ իրականացնեինք։ Ամեն դեպքում շատ կարևոր է անհատի վերաբերմունքն ու մոտեցումը, եւ գնահատելի է եւ հաճելի է, որ անցնելով դժվարություններ, անցնելով տարբեր փուլեր, այդ զգացողությունը ընկերական եւ թիմային աշխատանքի պահպանել եք եւ հակառակը զարգացրել, եւ սա պետք է լինի վարակիչ նոր սերնդի համար, եւ որպեսզի յուրաքանչյուրն իր կարևորությունից զատ անպայման գնահատի եւ նկատի դիմացինի կարևորությունը։ Դա ցանկացած ոլորտին ավելի։ Ցանկացած ոլորտին հեռուստատեսության չէ այս բառը։ Ես ընդհանրապես պետք է ուղղակի կուզենայի իհարկե, որ այսօր հեռուստատեսություն տեսածները, հեռուստա արտադրություն տեսածները տեսնեին նաև այն պայմանները, որում աշխատել ենք մենք, եւ դա այն ապրեք երեխեք, բայց մեզպես չապրեքի շարունակությունը չի, այլ իսկապես հասկանան ինչից ինչ է ստեղծվում եւ հիմա ինչ է դառնում։ Այն առաջին անգամ, երբ 3 ամիս աշխատելով իմ առաջին հաղորդման վրա 20 րոպե նստեցի էկրանի առջև եւ տեսա, որ 20 րոպեմ դա ավարտվեց, եթե այն ինչ 3 ամիս աշխատել էի։ Այդ հենց այդ օրը ես հասկացա, ինչ բան է հեռուստատեսությունը, գուզենա յուրաքանչյուրը նստեր, հասկանար, որ այդ 3 ամիս, 4 ամիս, 1 տարի չարչարվում ես մի բանի վրա, դա ընդհանրապես ակնթարթ է, եւ ընդ որում այդ ակնթարթը մի ակնթարթ հետո արդեն դառնում է արխիվ։ Եթե արխիվի պատկերացումն էլ կա քո մոտ, որոնց սկսել ես հասկանալ արդեն ոլորտը ինչ բան է։ Այ եթե յուրաքանչյուրը ամբողջ խորությամբ ուսումնասիրի այն գործ, ինչով նա զբաղվում է, եւ որ ամենակարևորն է, Ferrari ընկերություն շատ տակրկիր բան ունի։ Մի էսպիսի նախադեպունի, որ շարժիչի վրա աշխատողը անպայման թափքի վրա է աշխատում, թափքի վրա աշխատողը ընթացամասի վրա է աշխատում, այս ռոտացիան էլ երբեմն պետք է ապավել, թե դուք մի օր խմբագրի գործ անեք կամ էլ մի օր նստեք ռեժիսորական բանակի այն կողմում, ընդհանրապես սովորելու եւ իմանալու համար։ Հաստատ ձեր թիմը միայն դրանից կշահի, որտեւ դուք կիմանաք, եթերում այս կամ այն բանը անելիս դուք խանգարեք արդյոք լուսավորողին, որը ձեզ այս սահմանն է հատկացրել, թե կաշխատեք ճիշտ, ոչ թե կօգնեք, կաշխատեք ճիշտ եւ հաղորդումը կշահի։ Մենք խոսում ենք նույն բանի մասին, եւ ես շատ կուզեմ, որպեսզի այդ դպրոց հասկացությունը հիմնովին ձևավորվի եւ մենք ունենանք հնարավորություն բացարձակ պրոֆեսիոնալների արտադրանքին, կոպիտը հնչում, բայց իրականում յուրաքանչյուրս արտադրանք ենք, եւ պետք է յուրաքանչյուրս կարողանանք ծառայենք ոլորտի զարգացմանն ի նպաստ։ Անչափ շնորհակալ եմ հետաքրքիր տեսակներեք, եթեր ունի իր կանոնները, հարկադրված ենթարկվում ենք, բայց ունենք վերջնահարց, որի պատասխանը երկուսից էլ անկնկալում եմ լսել, ես եմ ասելով ինչ եք հասկանում։ Մելա, ես եմ, դա իմ ընտանիքն է։ Կարծում եմ
շատ կրեատիվ եմ ուզում լինել եւ հիմա մեկ այլ բար հորինել չի ստացվում։ Ես եմ դա իմ ընտանիքն է։ Չեմ սխալվել, չէ՞։ Չեմ սխալվել։ Որդիներից որ մեկը տեսնի, չեմ սխալվել։ Մորս, վերջ։ Կեցեք։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, մաղթում եմ հաճելի երեկո, վստահ եմ նորովից ձեզ համար բացահայտեցիք արդեն ծանոթ մարդկանց, բայց ուզում եմ, որպեսզի յուրաքանչյուրս օրինակ վերցնենք նրանցից լինենք և աշխատանքի հանդեպ շատ լրջմիտ և զգուշավոր, սիրենք մեր աշխատանքը, բայց դրա հետ մեկտեղ առաջնայինը միշտ լինի ընտանիքը, որովհետև առողջ ու գեղեցիկ ընտանիքը տալիս է ինքնաբավություն, տալիս է հնարավորություն սեփական տեսակի դրսևորման և նորովի քեզ բացահայտելու արդեն աշխատավայրում։ Հանդիպելու ենք վաղ երեկոյան կրկին, ասելու բարև, ես եմ։ Ես ինքն եմ մարդական հարցը։ Մենք աջ եմ այնց հաղորդում ենք։ Գործ, գործ, գործ։